Մայրաքաղաքի Բաքերի բարեկարգումը հետևողականորեն պետք է իրականացվի բոլոր վարչական շրջաններում։ Հեշտական աշխատանքային խորհրդակցության ժամանակ շեշտել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը։ Քաղաքապետը հանձնարարել է ամենօրյա հսկողություն սահմանել նաև ասֆալտապատման ծրագրի ժամանակացույցի պահպանման ու աշխատանքների որակին։ Վարչական շրջաններ համատերություն համատեղ ծրագրի շրջանակում շարունակվում են բազմաբնակարան շենքերի շքամուտքերի վերանորոգման աշխատանքները։ Տարոն Մարկարյանի հանձնարարությամբ շուտով կմեկնարկեն Հյուսիսային Պողոտայի բարեկարգման, կանաչապատման և արտաքին լուսավորության ցանցի նորացման աշխատանքները։ Զեկուցվել է, որ համապատասխան իրավական քայլեր են ձեռնարկվել պարտադիր բարեկարգման նորմերը չպահպանող տնտեսվարողների հետ վարձակալական պայմանագրերը դադարեցնելու ուղղությամբ։ Հունիսի 12-ին ազգային պետական գործիչ 2000-2007 թվականներին Հայաստանի Հանրապետության վարչապետ Երջանկա Իշատակ Անդրանիկ Մարկարյանի ծննդյան 61-րդ տարեդարձի առիթով Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը, երկրի բարձրագույն ղեկավարության այլ անդամներ ու Երջանկա Իշատակ վարչապետի հիշատակը հարգող բազմաթիվ մարդիկ այցելել են Կոմիտասի անվան այգու Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել պետական քաղաքական գործչի հիշատակին, ծաղկեփսակներ դրել նրա շիրիմին։ Լուսավոքի վարչապետ Անդրանիկ Մարկարյանն իր մեծ ավանդն ունեցավ ոչ միայն մեր նոր անկախպետության կայացման, այլև ազգային ավանդույթների պահպանման գործում։ Երևանի քաղաքապետարանի թիվ 113 դպրոցի բակում բացվել է Արցախյան ազատամարտում զոհված ազատամարտիկ Նորիկ Խաչատրյանի կիսանդրին։ Հանդեսավոր բացման պատիվը վերապավել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանին և ազատամարտիկի որդուն։ Ազատամարտիկի անունը կրող դպրոցի բակում հավաքված նրա զինակից ընկերներն ու հարազատները գոհունակություն հայտնելով նախաձեռնության համար ընդգծել են, որ հարգանքի նման դրսևորումը մեկ անգամ եւս փաստում է, որ հայրենիքը գնահատում է իր նվիրյալ զավակներին։ Միջմշակութային հաղորդակցության ծրագրերի շուրջ հարցեր են քննարկվել Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի և Բուլղարիայի մշակութային նախարար Վեժդի Ռաշիդովի հետ տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանը վստահություն է հայտնել, որ երկու երկրների մշակութային նախարարությունների միջև ստորագրված համագործակցության համաձայնագիրը լավ հիմք է Երևանի և Բուլղարական քաղաքների միջմշակութային հարաբերությունների ընդլայնման համար։ Վեժդի Ռաշիդովը ակնկալելով Երևանի քաղաքապետի աջակցությունը խնդրել է ընդառաջել և Երևանյան բեմում ներկայացնել Բուլղարիայի հայտնի ռեժիսոր Գրիգոր Ազարյանի 12-րդ գիշեր պիեսը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը հանդիպել է ճապոնական Սոկա Գակկայի International միջազգային ասոցիացիայի ներկայացուցիչների հետ։ Ողջունելով հյուրերին, քաղաքապետն ընդգծել է հայ-ճապոնական համագործակցության ներկա բարձր մակարդակն ու որպես դրա վառ վկայություն հատկանշել է Հայաստանի Հանրապետության նախագահի պետական այցը Ճապոնիա և մասնավորապես Սոկա Գակկայի համալսարան։ Տարոն Մարկարյանը նաև նկատել է, որ ճապոնական կազմակերպությունների հետ համագործակցության շրջանակում 2010 թվականից Երևանն անդամակցում է քաղաքապետերի հանուն խաղաղության կազմակերպությանը։ Երևանի երաժշտական և արվեստի դպրոցների 5-րդ մրցույթ փառատոնը ամփոփվել է գալա համերգով։ Սահմանված լավագույն տասնյակ մրցակարգը գլխավորել է Երևանի քաղաքապետարանի Սայատնովայի անվան երաժշտական դպրոցը, երկրորդ տեղում Սարաջանի անվան երաժշտական դպրոցը, երրորդ տեղում Սարյանի անվան երաժշտության և արվեստի դպրոցը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի անունից Երևանի քաղաքապետի խորհրդական Արամ Սուկյասյանը, մրցույթ փառատոնի ժյուրիի նախագահ, Հայաստանի Հանրապետության երաժշտական ընկերության նախագահ, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վոկալ տեսական ֆակուլտետի դեկան, մշակույթի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Դավիթ Ղազարյանին պարգևատրել է Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։ Լավագույն տասնյակում ընդգրկված բոլոր դպրոցները հավաստագրերից բացի ստացել են նաև դրամական պարգևներ ըստ մրցութային տեղերի։